երկը իմ կյանքն է։ Եթե ես երգում եմ ու դրանից մեծ հաճույք եմ ստանում, դա մարդուն կյանք է տալիս։ Դրա համար էլ բեմ բարձրանալը, ինձ համար ամեն բեմ բարձրանալը տոն է եղել։ Եվ շատ շատ արվեստագետներից եմ լսել դա, ես եւ զգացել եմ, որ ուրեմն այդ զգացողությունը, որ իմ մեջ կա, կնշանակի ամեն մի արվեստագետ ապրում է դրանով։ Դա շատ հաճելի զգացում է։ Chicago!